Հոկտեմբերի 19-23-ը Կարեն Դեմիրճանի անվան մարզահամերգային համալիրում կայացավ Իրանի Իսլամական Հանրապետության հերթական 12-րդ ցուցահանդեսը։ Ցուցահանդեսի բացմանը ներկա էին Հայաստանի Հանրապետության էներգետիկայի նախարար, հայ-իրանական միջկառավարական հանձնաժողովի համանախագահ Արմեն Մովսիսյանը, Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը, մեծաքանակ պաշտոնատար, բիզնեսին առնչվող անձիկ, գործարարներ, դիվանագիտական ոլորտում աշխատողներ, միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ, Հայաստանից ու Իրանից բազմաթիվ գործարարներ։ Ցուցահանդեսը կազմակերպվել էր Ուրմիայի միջազգային ցուցահանդեսային կազմակերպության և Իրան-Հայաստան համատեղ առևտրային պալատի աջակցությամբ։ Ցուցահանդեսի գլխավոր օպերատորն էր Promexpo ընկերությունը։ Ցուցահանդեսային գործունեություն ծավալող կառույցներից իր հստակ գործելավոճով առանձնացող Promexpo ընկերությունը հիմնադրվել է 2007 թվականին և հանդիսանում է բազմաթիվ առևտրարդյունաբերական ցուցահանդեսների ու համաժողովների կազմակերպիչ։ Ցուցահանդեսի շրջանակներում ավելի քան 40 իրանական ընկերություններ ներկայացրեցին իրենց ծառայությունները, արտադրանքն ու ապրանքները, նկարներ։ Գորգեր Դվացող և մակրող նյութեր Կահույք Արդյունաբերական մեքենաներ Տեխնիկական ու ճարտարագիտական ծառայություններ Շինարարական նյութեր Հողագործական սարքեր ու մեքենաներ Քիմիական նյութեր և արդյունաբերություն Բուժսարքավորումներ Կերամիկա Տարբեր տեսակի հրուշակեղեն Մրգահյութերի մեծ տեսականի Կաթնամթերք Եվ բազմաթիվ այլ իրանական բարիքներ Մասնակից ընկերությունները միանշանակ վստահ էին, որ ներկայացվող ոլորտներում երկկողմ համագործակցությունն ավելի կխորանա և կամրապնդվի, քանի որ, ինչպես ցույց են տվել հաշվարկները նախորդ տարվա համեմատությամբ, երկու երկրների միջև առևտրաշրջանառությունն ավելացել է ավելի քան 40%-ով, և ըստ կանխատեսումների, այս թիվը աճման միտումներ ունի։ Promexpo ընկերությունը այս անգամ ևս հանդես եկավ ճկուն գործելավոճով, ապացուցելով, որ ցանկացած խոչընդոտ հեշտությամբ հաղթահարվում է, եթե գործի մասնակիցներն են արհեստավարժ ու գիտակ մասնագետներ։ Ցուցահանդեսի արդյունքներից գոհ կազմակերպիչները փաստեցին նրա բարձր մակարդակը և իրենց երախտիքի խոսքը հայտնեցին կազմակերպիչներին։ Կցանկանային նշել, որ Հայաստանում կազմակերպված այս ցուցահանդեսը իսկապես մի կամուրջ է, որը կապում է Հայաստանը Իրանին։ Ուրախ եմ, որ հերթական անգամ գնում ենք Հայաստանից գոհ, համագործակցության և տեղեկատվության մեծ պաշարով։ Այստեղ նպատակ ունեին գտնել նոր գործընկերներ և մշտապես փոխշահավետ համագործակցել։ Այս ցուցահանդեսը հրաշալի հնարավորություն էր, և մենք արդեն ունենք բավական լուրջ առաջարկներ։ Շնորհակալ ենք կազմակերպիչներից, քանի որ այստեղ ստեղծված էին նպաստավոր պայմաններ մեր բիզնեսի հետագա զարգացման համար։ Ասել շնորհակալանքի խոսքեր և այդ ամենի հետ մեկտեղ չնշել Promexpo անունը սխալ կլինի, քանի որ մեր բոլոր մասնակիցները անչափ գոհ են թե կազմակերպչական բարձր մակարդակից և թե սրտացավ ու պատրաստական վերաբերմունքից։ Մենք շատ շնորհակալ ենք Հայաստանից։ Իրանական ցուցահանդեսը ևս համալրում է Promexpo ընկերության հարուստ կենսագրության էջերը, մեկ անգամ ևս ապացուցելով, որ համառ ու տոկուն աշխատանքը տալիս է իր արդյունքը։